Մենք պետք է մշտապես լայն պահենք մեր շփման շրջանակը։ Օգնեմ։ Գնա։ Թող անցած է, կարաս թողել։ Այն ինչ էի ասում։ Շատ հաճախ մեր ոլորտում ռեստորանները կառավարողները կորցնում են իրանց ադեկվատությունը, ճիշտ չեն գնահատում իրանց հնարավորությունները, չեն տիրապետում առկա տենդենսներին Հայաստանում կամ աշխարհում, եւ դրա արդյունքում շատ հեշտ է բիզնեսին լուրջ վնասներ հասցնել։ Չափազանց կարեւոր է մշտապես լայն պահել շփման շրջանակը ու փորձել տիրապետել ներհայաստանյան ու միջազգային տենդենսներին։ Ու այդ առումով շատ կարեւոր է ապրիլի 25-ից 27-ը սպասվող ProFood Armenia միջազգային էքսպո փառատոնը։ Բազմաթիվ հյուրեր արտերկրից, ոլորտի ներկայացուցիչներ, շեֆ խոհարարներ, ոլորտի հետ առնչություն ունեցող հայաստանյան բազմաթիվ ընկերություններ, շեֆ խոհարարների կողմից մաստեր կլասներ, ինչպես նաև ոլորտի հատուկ հրավիրյալների կողմից ելույթներ, որոնց շարքում պատիվ ունեմ լինելու նաև ես, այնպես որ կհանդիպենք ապրիլի 25-ից 27-ը ProFood Armenia-ի շրջանակներում։ Մինչ հանդիպում։